2022 թվականի բյուջեի կատարողականում նշվում է, որ Հայաստանի Հանրապետության ծնելիության մակարդակը պետք է բարձրացվի եւ աճի համար բնակչության պետք է ծնվի գոնե 44,000 երեխա տարեկան։ Հիմա ինչ է արվում, որպեսզի տարեկան այդքան երեխա ծնվի Հայաստանում։ Գիտեք, այն քաղաքականությունը ծնելիության աճի հետ կապված, որ որթեգրել է այսօր մեր իշխանությունը, ես կարծում եմ, որ իր արդյունքները կտա, բայց որպեսզի ավելի մասնագիտական քննարկում լինի, ես կարծում եմ մենք պետք է կոնկրետ եւ թվերով եւ վերլուծությամբ եւ կոնկրետ արվող քայլերով դիտարկենք, բայց ուզում եմ նշել մի քանի հանգամանք։ Ուզում եմ նշել, որ մենք էականորեն ավելացրել ենք երկրորդ եւ երրորդ երեխաների ծնվելուց հատկացվող միանավակ գումարները, սոցիալական երաշխիքները եւ բազմաթիվ այլ ուրիշ քայլեր է կատարվում, ինչը նաեւ հույս ունեմ, որ կբերի ծնելիության աճին, բայց ծնելիության աճի եւ ընդհանրապես մեր ժողովրդի բարեկեցության աճի ամենակարևոր գրավականներից մեկը դա անվտանգային խնդիրներն են, եւ անվտանգային խնդիրների լուծման շրջանակում եմ ես հենց պատկերացնում Հայաստանի Հանրապետության թե բնակչության աճի հետ կապված հարցերը, թե տնտեսական աճի հետ կապված հարցերը, եւ ես լիահույս եմ, որ անվտանգային հարցերը լուծելուց հետո մենք նաեւ էականորեն փոփոխություն կունենանք դրական իմաստով, հենց նաեւ ծնելիության աճի հետ կապված։ Իսկ այս պահի դրությամբ սրանք ձեր նշած կետերը որևէ կերպ նպաստել են դրան, թե ոչ։ Դե հենց հիմա մենք գտնվում ենք այն պրոցեսի մեջ, որ դուք ինքներդ գիտեք, որ բավականին երկար ժամանակ նախապատրաստվում է եւ բանակցվում է խաղաղության պայմանագիրը, ինչի իր հետևից միանշանակ բերելու է անվտանգային բազմաթիվ խնդիրների լուծման, սահմանների բացման, ապաշրջափակման, ես լիահույս եմ սրանում, ինչն էլ իր շատ մեծ եւ դրական ազդեցությունը կունենա նաեւ մեր երկրում ապրող քաղաքացիների թե բարեկեցության, թե ընդհանրապես մեր երկրի տնտեսական աճի, թե նաեւ ծնելիության աճի վրա, ես վստահ եմ սրանում։